Մի այսպիսի պատմություն կա, ուրեմն Ռասիայում հիմա շորի հագուստի խանութ է, այնտեղ մի խանութ կար մթերային, ես այնտեղ աշխատում էի դրսում։ Կոֆե, սուրճ, սրճաղաց կար, սուրճ էին աղում ու տալիս էին, կշռում տալիս էին։ Ես աշխատում էի այդտեղ եւ իմ առաջին ամենամեծ գումարը այդտեղից եմ աշխատել, իմ ոտքերի ցրտահարության հետևանքով նաև ես դրսում ձմռանը կանգնում էի եւ սուրճ էի վաճառում, որպեսզի կարողանամ ինչ որ չափով հոգսերը տան թեթևացնել։ Քանի տարեկան էիք, կհիշեք։ Այդ ժամանակ հա 17 տարեկան էի։ 17 տարեկան էի եւ քանի որ գիտեք, միշտ ա եղել այդ տարբերությունը, լավ հագնված, վատ հագնված, հարուստ, աղքատ, ու այդ ժամանակ ես հիշում եմ, եթե ինձ տեսնեն կհիշեն, այդ ժամանակ այդտեղ աշխատակիցներ կային, որոնք ինձ այնքան վատ էին վերաբերվում, որ սենց սրա հագածը, սրա տեսքը, սրա որ այսինքն ինչ որ մեկն էի ես իրանց համար։